Բարև ձեզ բարեկամներ։ Փակ TV-ն նորից եթերում է եւ ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր սովորականի պես հիմա էլ մեզ հետ են մեր կողքին։ Սիրելի բարեկամներ, դուք հասկանում եք, որ իհարկե ամեն անգամ շատ դժվարությամբ է կապը ստացվում Մոսկվայի հետ, որտեղ այստեղ շատ մի շարք տեխնիկական պատճառներ կան, եւ չեմ խոսում հոսանքի անընդհատ տատանումների մասին, բայց կարևորը որ հիմա մեզ հաջողվել է Երևանի հետ ուղիղ կապ հաստատել, որտեղ Երևանյան մեր տաղավարում մենք հյուրընկալել ենք մեր ծրագրի իսկապես վաղեմի ու մշտական բարեկամներից մեկին, մեր հասարակական, քաղաքական, պետական ճանաչված գործիչ Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի պատգամավոր Ազատ Արշակյանին։ Բարև ձեզ, պարոն Արշակյան։ Բարև ձեզ, պարոն Ղուշյան, եւ նաեւ ձեր հավատարիմ հետևորդներին ողջունում եմ այս տարի մեր առաջի հանդիպումն է, ուզում եմ արդից օգտվել։ Ուրախ եմ, որ մենք առաջին անգամ 2026-ին ձեզ հետ միացել ենք եւ իհարկե մենք շատ ասելիք խոսելիք ունենք ձեզ հետ, բայց ամենակարևորը ես ուզում եմ տեղեկանալ, որ դուք առողջական խնդիրներ չունեք եւ պատրաստ եք մեր այսօրվա բաց հերթական երկխոսությանը։ Շնորհակալ եմ ուշադրության համար, ես պատրաստ եմ եւ հույս ունեմ, որ մեր ունկնդիրները նույնպես պատրաստ են, պետք է դիմանան մեր այս հանդիպման ընթացքին։ Պարոն Արշակյան, դուք հասկանում եք, որ իրավիճակը այնպիսին է, որ այն կարող է օր-օրի փոխվել, բայց այնուամենայնիվ չնայած այս խառը դժվարին իրավիճակին, այնուամենայնիվ դուք ելքեր տեսնում եք, այնուամենայնիվ հնարավոր է ինչ-որ բան շտկել, այդպես է։ Այո, իհարկե, ես կարծում եմ, որ փոխվելը քիչ է, բարեփոխվել։ Ամեն օր մենք պետք է սպասենք լավ բաներ, լավ իրադարձություններ, հաջողություններ, նվաճումների պետք է մենք սպասենք ու դա ինքներս ենք անելու։ Այսինքն մենք ինչ չափով կարող ենք բարելավել մեր կյանքը, այդ չափով էլ կբարելավի մեր կյանքը։ Կան իհարկե խոչընդոտներ, բնական է դա, չի լինելու այնպես, որ խոչընդոտ չլինի։ Հարկավոր է դրանք հաղթահարել։ Ես կարծում եմ, որ տարին շատ հետաքրքիր տարի է, շատ հետաքրքիր է, իրադարձությունները շատ են, Հայաստանի Հանրապետության տարածքում լինելու են մի քանի միջազգային միջոցառումներ, մերա, որ ասում են ռուսները, մերա, պետք է մերապրիատիա, պետք է իրադարձություններ են դրանք, կարևոր իրադարձություններ են, Հայաստանի Հանրապետության կարևորությունը ընդգծող իրադարձություններ են, այդ միջազգային ֆորումները Հայաստանի Հանրապետությունում եւ վերջապես Հայաստանի Հանրապետությունում տեղի ունենալու իշխանության ռոտացիա։ Տեղի են ունենալու նոր ընտրություններ, այսինքն նոր իշխանության ընտրություններ են տեղի ունենալու հունիս ամսին։ Դա նշանակում է, որ հիմա մենք արդեն նախընտրական փուլում ենք, հետո կլինի ընտրություններ եւ ամբողջ տարին հետընտրական։ Պատկերացրեք ինչքան շատ բան կա մի տարվա համար, ունես որ մենք պետք է աշխուժ կյանքով ապրենք ու ամեն անգամ գոհ լինենք այդ հանդիպումներից, ընտրություններից եւ այլն։ Մենք պետք է դրա արդյունքներից գոհ լինենք։ Մենք պետք է հասնենք մեր նպատակին։ Այսինքն դա պետք է լինի մեր սրտով։ Իհարկե իրավիճակը օրեցօր փոխվում է կապված նաև մեր հարևան երկրների հետ, մասնավորապես դուք տեսնում եք ինչ է տեղի ունենում Իրանում եւ իհարկե այստեղ հնարավոր են ամենա այսպես անսպասելի զարգացումներ։ Այ դուք ինչպիսին եք տեսնում այդ զարգացումները եւ արդյոք հարևան Իրանի հետ մենք պիտի կարողանանք ճիշտ այսպես քաղաքականություն վայելել։ Անշուշտ։ Ես կուզենայի, որ մենք չասենք անսպասելի։ Բոլոր անսպասելի վիճակները պետք է սպասելի լինեն։ Այսինքն մենք պետք է բոլոր հնարավոր տարբերակների համար մշակենք համապատասխան վարքագիծ։ Չպետք է լինի անսպասելի որևէ բան։ Այսպես ես ասեմ, նախ եւ առաջ անսպասելի ոչինչ չպետք է լինի։ Ինչ որ տեղի ունենա մեր որոշակի ստորաբաժանումներ իշխանության պետք է դրան պատրաստ լինեն եւ մեր հասարակությունը պետք է պատրաստ լինի։ Եթե ամեն ինչ այսպես շարունակվի, օրինակ Իրանում, եթե այսպես շարունակվի,
բանի դաթար վիճակում, անորոշ վիճակում, մենք պետք է դրան պատրաստ լինենք, այ կարողանանք մեր հարաբերությունները շարունակել հարևան երկրի հետ այդ դաթար վիճակում, այնտեղի քաղաքական դաթարի մասին է, սուր ճգնաժամի, կիսասուր ճգնաժամի, որևէ տեսակի զարգացման դեպքում մենք պետք է դրան պատրաստ լինենք։ Ընդհանրապես դա ու չպետք է դա ցնցի մեր երկիրը, չպետք է աղետի բերի, օրինակ ասենք մեծ ներգաղթյալներ որ կան, մեծ քանակությամբ ներգաղթյալներ, ուրեմն մենք պետք է պատրաստ լինենք այսօր մեր սպորտային դահլիճները, հյուրանոցները, մեր ճանապարհները, բենզալցակայանները, մեր ոստիկանությունը, մեր մարդասիրական կազմակերպությունները, առողջապահական հիմնարկները, հատուկ այդ իրավիճակների ներքին գործերի նախարարությունը ամբողջությամբ մենք պետք է պատրաստ լինենք, որ կարող են շատ մեծ քանակությամբ դժբախտ մարդիկ ներգաղթել Հայաստանի Հանրապետություն։ Այսինքն հարկադրված ոչ թե տուրիստներ, որը մենք պետք է դրան պատրաստ լինենք, պետք է պատրաստ լինենք նաև որ նրանք չեն գալու։ Այսինքն ծախս ենք անելու, մենք ենթակառուցվածքները պատրաստելու ենք ներգաղթի համար, հատուկ հյուրերի համար, շակերտների մեջ վերցնեմ հյուրերը, բայց կարող են եւ չգալ, ուրեմն մենք դրան պետք է պատրաստ լինենք։ Կարող են լինել ռազմական գործողություններ, մեր սահմանափակ զորքերը, մեր զինված ուժերը պետք է դրան պատրաստ լինեն, որովհետեւ մենք չգիտենք ինչ ձևով այդ մարտական գործողությունները կտեղափոխվեն Հայաստանի տարածք թե չէ, իրենք իրար հետ կռվելով, նրանք կմտնեն մեր երկիր թե չէ, իրար դեմ կռվելով, մեր երկրի դեմ չկռվելով, ուզում ասեմ, որ դրա մեր կան պետական համապատասխան կառույցներ, ուժային կառույցներ, որոնք պետք է դրան պատրաստվեն, նաև ֆինանսական որոշակի պահուստային ֆոնդ պետք է ունենանք աջակցության համար, միջազգային կառույցներին պետք է մենք արդեն դիմենք, ասենք, որ մենք վտանգավոր տարածքում ենք ապրում, անհրաժեշտության դեպքում իրենց հետ համագործակցենք։ Տեսնեք, կարելի անել։ Այսինքն դրա համար գոյություն ունի իշխանություն։ Իշխանության գործը դա է։ Անակնկալի չգալ։ Անցնենք մեր ներքին խնդիրներին, իհարկե, պարոն Արշակյան, այստեղ մենք նույնպես քիչ խնդիրներ չունենք։ Տեսեք, 3 տարի է անցել այդ Չարաբաստի քրդեհից Ազատ գյուղի մոտ, որտեղ մենք 15 զինվորների կյանքով վարձահատույց եղանք, բայց ոչ մի բան դեռ պարզ չէ, մեղավորները չեն պատժվել, ընդհանրապես մեր դատաիրավական համակարգը ինչու է դոփում տեղում։ Մեղավորը դատաիրավական համակարգն է, պարզ է, դատաիրավական համակարգը մեղավոր է, համառաչի մեղավորը դատաիրավական համակարգն է, ուրեմն դատաիրավական բարեփոխումները չեն արդարացնում իրենց։ Դրա համար գոյություն ունի ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողով, ուրեմն դրանց պարգևավճարները հարկավոր է հետ վերցնել։ Հարկավոր է ամեն ինչի համար որևէ մեկը պատասխանատու է, այնպես չի որ դատախազը պատասխանատու չի, քննիչները պատասխանատու չեն, դատավորները պատասխանատու են, կան անձնավորություններ, որոնք պարտավոր էին դա լուծել, չեն լուծել, ուրեմն նրանց հարկավոր է պատժել։ Ես կարծում եմ, որ առանց պատժի դատարկ խոսակցություններ են, եթե պատիժ չկա, մնացած բոլորը դատա ես չեմ ուզում, հիմա մենք դատարկ խոսակցության մասը կազմենք, պետք է պատժվեն նրանք, ովքեր որ թույլ են տալիս, որ այդքան ձգձգվի, անորոշություն լինի, հանցագործությունը տեղի ունեցել, բացահայտեք մեղավորներին պատժեք։ Ես իմ դիրքորոշումը դա է։ Կարևոր չի ովքեր են դրանք։ Զինվորականներ են, մանկապարտեզ է, դպրոցականներ են, բանվորներ են, երկաթուղայիններ են, ես չգիտեմ, ով ուզում է լինի, եթե հանցագործություն է տեղի ունեցել, ուրեմն պետք է բացահայտվեն եւ պատժվեն հանցագործները։ Դա կանխարգելող հանգամանք է մեր կյանքում։ Ձգձգել, հոմիային դա չի, բայց հակակոռուպցիոն ակնհայտ, բա մարտի 1-ը, բա հոկտեմբերի 27-ը։ Ուզում ասել, որ դատաիրավական բարեփոխումներ անհրաժեշտ են։ Ես կոչ եմ անում հետ կանչել պարգևավճարները նրանցից, ովքեր որ պետք է դրանով զբաղվեին ու չեն զբաղվել։ Չկա դատա բարեփոխում
Դա իրավական, նշանակում է հետ կանչել, դրանց հարկավոր է պատժել։ Աշխատանքին չեն համապատասխանում, պաշտոնին չեն համապատասխանում, պատժել է պետք դրանց։ Դա անպատժելիության մթնոլորտ է այդ իմաստով։ Ովքեր են մեղավոր, որ այդքան ձգձգվել է, դրանց հարկավոր է պատժել։ Առանց պատիժ չի լինում առաջընթաց գործի մեջ, որևէ գործի մեջ։ Սիրելի բարեկամներ, ուզում եմ հիշեցնել, որ մեր զրուցակիցը Հայաստանի Գերագույն խորհրդի պատգամավոր Ազատ Արշակյանն է, ում հետ մենք միշտ բաց այսպես թափանցիկ զրույց ենք ունենում։ Պարոն Արշակյան, տեսեք, դուք ասեցիք պարգևավճարների շատ ակեցիք, բայց արդյոք բոլոր այն մարդիկ, որոնք այսպես շատ ճոխ պարգևավճարներ ստացան 2025-ին, արժանի էին դրա, դե ուղղակի այսպես համընդհանուր բոլորին որոշեցին պարգևատրել։ Համընդհանուրը կոպիտ սխալ է։ Կան լավ աշխատողներ, կան վատ աշխատողներ։ Ուրեմն պարգևավճարը դա լավ աշխատանքի դիմաց հաջողության նվաճումների համար է, դա խրախուսական է։ Դա խրախուսական է։ Եթե հենց հիմա մենք խոսեցինք, որ դատաիրավական համակարգում ձախողում է, բայց դրանց ինչ եք, ով է պարգևավճարը բաժանում, վատ աշխատելու համար, ձախողվելու համար, այսինքն մենք խրախուսում ենք փլուզումը, պետք է տարբերություն լինի, լավ աշխատողը, շատին շատ, այսպես ասենք, հին բանաձև է, լավ ես աշխատել, ուրեմն պարգևավճար կստանաս, վատ ես աշխատել, չպետք է ստանաս, պետք է պատժվես։ Իմ ասածը դա է, չի կարելի համընդհանուր։ Այդ համընդհանուր այն գերհզոր պետությունը կործանեցին սովետական միությունը, գերհզոր։ Ամեն ինչ կար այդ երկրում։ Մարդկային ռեսուրսները կային, անտառները, լճերը, ջրերը, ձկները, ուրանը, պղինձը, ես չգիտեմ ինչ չկար սովետական միությունում, բայց քանի որ հենց դա էր, բոլորը պատժվում էին, բոլորը խրախուսվում էին, հավասարություն էր։ Հավասար չափով ծույլ էին, հավասար չափով ջանասեր էին։ Դա պետք է դաս լինի մեր երկրի իշխանությունների համար։ Նույնիսկ սովետական միությունը իր այդ անծայրածիր տարածքով ու անչափելի ռեսուրսներով կործանվեց։ Հայկական պետությունն էլ է ուզում կործանվի։ Լավ աշխատողներին պարգևավճար տվեք, խրախուսեք, մեդալներ կախեք օձիքներից, ես իմ որտեղից։ Իսկ վատ են աշխատել, ակնհայտ է, որ դատաիրավական համակարգը կաղ է, առաջընթաց չկա, սահմանադրությունը չկա, օրենքները չկան, հատուկ օրենքներ կան, ընտրությունների մասին օրենք մտնում ենք շրջանի մեջ, օրենքները խոտան են, կուսակցությունների մասին օրենքը, կրոնական կազմակերպությունների մասին օրենքը, դրանց փող եք տվել, բայց դրանց փող եք տալի, ովքեր որ կրոնական կազմակերպությունների մասին օրենք պետք է մշակեին, արդիականացնեին, դրանց մենք փող ենք տվել, պարգևավճար, մեր տրանսֆորմատորների փողը տվել ենք դրանց, որ հիմա հոսանքներն անջատում են, ջուրը անջատում են, լույսը անջատում են, ոնց կարել է, դժգոհ եմ ես այդ համահարթեցված պարգևավճարների տարբերակից, միայն լավերը պետք է ստանան ու մենք պետք է իմանանք ինչի համար ստացան, ու թող լավ ստանան, շատը ստանան, թող հարստանան մարդիկ, հասնում է իրենց, արժանի են դրան, իսկ ով որ վատ է աշխատել, հարկավոր է դուրս շպրտել, ի ցույց, դուրս շպրտելու տարբերակով։ Ես մի ցավոտ հարցի մասին եմ ուզում ձեզ հետ խոսենք, պարոն Արշակյան, եւ իհարկե դուք այն մարդն եք, ով շատ լավ հասկանում է ինչ է լինում, ինչ է, երբ մարդ գերության մեջ է հայտնվում։ Այ գերիների մասին, մեր այն գերիները, որոնք այսօր գտնվում են ադրբեջանական բանտերում այդ քինցի դատավարություններով, լավ ի վերջո ինչ կարելի է այստեղ փոփոխել, որպեսզի այդ մարդիկ վերադառնան հայրենիք։ Շատ, իսկապես շատ, պարտված հին Հռոմում ասում էին, վայ պարտվածին։ Մենք պարտվել ենք, դրանք սովորական գերիներ չեն, ռազմագերիներ են, պատերազմի հետևանքով, պարտվելու հետևանքով են մեր հայրենակիցները հայտնվել թշնամու ճամբարում։ Ուրեմն հարկավոր է ամեն ինչ անել նրանց հետ վերելու համար, որտեղ մենք բոլորս ենք պարտվել։ Այդ մարդիկ հաշիվ են փակում։
Դա է ստացվում, էլի։ Մենք պարտվել ենք բոլորով 20 հոգի հայտնվել է դատարանի առաջ։ Մենք պետք է ձևը գտնենք։ Ես հիմա, քանի որ դա շատ նուրբ եւ գաղտնիություններ պարունակող խնդիր է, հրապարակման ոչ ենթարկա կան բաներ, որ չի կարելի հրապարակել։ Հեռուստատեսային քննարկման առարկա չի դա, բայց այս վերջի մի քանիսի վերադարձը հույս է ներշնչում, որ իշխանությունները ջանք ու եռանդ չեն խնայում, այդ ուղղությամբ աշխատում են։ Մենք ուղղակի կոչ ենք անում, որ ավելի ուշադիր լինեն, հնարամիտ մարդկանց ներգրավեն այդ աջակցության, պաշտոնական աջակցության ոլորտում, ներգրավեն նաև մեր դրսի արտասահմանյան դաշնակիցներին լեզու գտնել, ձևը գտնել, մարդկանց ազատել։ Մենք բոլորս ենք պատասխանատու նրանց անազատության համար, մենք ենք անազատության մեջ, յուրաքանչյուրի փոխարեն կարող ենք լինել մենք, այսինքն մեզանից որևէ մեկը կարող էր այնտեղ լինել։ Ես կարծում եմ, որ կոչ անենք, որ մեր իշխանությունները ավելի շատ մեծ ուշադրություն դարձնեն դրա վրա։ Դա խայտարակություն է, որ մերոնք գերի են, որ մերոնց դատում են, մեզ դատում են, այ մեզ դատում են, դա մենք ենք։ Ոչինչ ես չեմ կարող ասել, որտեղ ինֆորմացիա։ Գիտեք, դուք երևի նկատել եք, որ վերջին շրջանում շատ հետաքրքիր այսպես զարգացումներ են տեղի ունենում, հատկապես այն անձանց նկատմամբ, որոնք դատապարտված են, որոնք կալանքի տակ են։ Հիմա տեսեք, կալանքից տնային կալանքի տեղափոխվեց Սամվել Կարապետյանը, հիմա էլ տեղեկացանք, որ նույնպես տնային կալանքի է տեղափոխվել Դավիթ Համբարձումյանը։ Սա ինչ է, ետքայլ է իշխանությունների կողմից, թե ինչ որ անհասկանալի մի գործընթաց է, որը մեզ հասանելի չէ։ Բնական է, որ հասանելի չէ, որովհետև մենք այդ իշխանությունում չենք, չգիտենք նրանք ինչ դրդապատճառներ ունեն, ինչու են այդ որոշումը, բայց որպես քաղաքակիրթ ժամանակների մարդ մենք գիտենք, որ երկու պատճառ կա ակնհայտորեն, մեկը մարդասիրական նկատառումներով, հումանիտար նկատառումներով, մարդն չեն ուզում ավելորդ տեղը բանտում պահել։ Եթե դա հնարավոր է, ուրեմն բաց են թողնում, թող ապրի իր տանը, իր ընտանիքի հետ։ Դա մեկ։ Ես դրա կողմնակիցն եմ։ Ինչքան հնարավոր է, անձամբ լուրջ փորձ ունեմ բանտային կյանքի, դրա համար ասում եմ, ինչքան հնարավոր է հարկավոր է մարդկանց ազատությունը չսահմանափակել։ Ինչքան որ դա հնարավոր է, գործի շահերից ելնելով։ Պատկերացնում եք, գործը որն է, արդարությունն է, չէ՞, արդարադատությունն է, ուրեմն արդարադատության շահից, մարդասիրության շահից ելնելով հարկավոր է շատ բացառիկ դեպքերում մարդկանց ազատազրկել։ Երկրորդը, ես կարծում եմ, որ նաև հենց գործի օպերատիվ վիճակը թույլ է տալիս, օրինակ Սամվել Կարապետյանին հարկավոր է բաց թողնել։ Ես նույնիսկ համաձայն եմ, որ նա կաշկանդված չլինի, չբացակայելու, նույնիսկ բացակայելու, թող գնա, որովհետև նրա ռեսուրսները բավարար են, որ նա առանց նրա անձնական մասնակցությամբ էլ նա բավական չափով կարող է պաշտպանվել եւ հարձակվել։ Նրա ռեսուրսները բավարար են, նա կարող է եւ հարձակվել եւ պաշտպանվել։ Դրա համար ասում եմ, բաց թողեք, թող անի։ Թող մենք տեսնենք ինչ է անում։ Եթե դա լավ բան է, կողջունենք, կաջակցենք, եթե վատ բան է, կպատժենք։ Բարդացնելու է, եթե վատ բաներ է, իմիջիայլոց ասեմ, որպես քաղաքական գործիչ նվեր է հայ ժողովրդին։ Հայտնի բանաձև կա, ամեն մարդ իր գործով պետք է զբաղվի։ Թող ինքը ինչով որ զբաղվում էր, թող դրանով շարունակեր զբաղվել, փող շիներ։ Քաղաքականությունը թող թողնի ուրիշներին։ Դրա համար կան ազգանունով մարդիկ հայտնի են։ Ասենք, ես մի քանիսի անունը տամ, Արեգը Քոչինյան։ Բա մարդ ինչով զբաղվի, բա Գուրգենը Սիմոնյան ինչով զբաղվի։ Այսպես մի 1000 հոգի կարելի է այդ մարդկանց
տարածքին չեք մտնում, թողեք քաղաքականությունով զբաղվեն, մարդիկ դրան պատրաստ են, արհեստավարժ են, հմուտ են, դու էլ գրեք ու փողը շինի, դու էլ քո գործն արա, մի խառնվի, մի մտի քաղաքականություն, մի մտի առողջապահություն, մի մտի երկի բարի գործ չունես, դու ինչ որ կարող ես այն արա, դրա համար բաց թողեք, թողանի, ինչ որ ինքը կարողանում է, քաղաքականությունը մտնի, ավելի լավ թող մտնի ու տեսնենք ինչքան ծիծաղելի է մեր ձևով, Սիցիլիայից է ինչը, իտալական մաֆիայի բանաձևերն են դրանք, բայց ծիծաղելի չի, Իտալիայում դա վերջացել է, այստեղ գալիս է մեր ձևով, դու ասել որ իմանանք, որ չի կարելի, մենք պետք է նաև բացասական նմուշները ունենանք, որ ասենք այսպես չի կարելի, այսպես կարելի է, ես ասում եմ, որ ճիշտ են անում, որ բաց են թողնում երկու պատճառով, առաջինը, որ դա մարդասիրություն է, երկրորդը, որ էլի մարդասիրություն է, որ մենք ինչքան հանդուրժող ենք, մեր երկիրը ինչքան ինքնավստահ է, դատաերավական բարեփոխումների մասին ենք խոսում, ինչքան վստահ պետք է լինենք, որ մեր դատաերավական համակարգը կբռնի, կբերի, եթե նրանք հանցանք գործեն, ասել, որ լավ է, որ բաց են թողել, կրկնակի օգուտ է, համ իրենց անձամբ, թող իրենց առողջությանը հետևեն, իրենց ընտանիքում ապրեն, համ էլ մենք կտեսնենք, որ չի կարելի այսպես, տեսեք ինչ է լինում, երբ որ դու քո գործով չես զբաղվում, այդպեսին է իմ կարծիքը։ Պարոն Արշակյան, ելնելով ձեր ասածից, ավելի նպատակահարմար չէր լինի, եթե տնային կալանքի փոխարինեին նաև մեր սրբազանների կալանքը, որոնք այսօր հայտնվել են անազատության մեջ, նման մի բան, որը երբեք չի եղել հայոց պատմության ընթացքում, այս մասին ինչ կարող եք ասել։ Հայոց պատմության ընթացքում շատ ավելի դաժան բաներ են եղել հոգևորականների հետ։ Իսկ ընդհանրապես ես կարծում եմ, որ դա նրանք միասին են, ճիշտ այնպես ինչպես Սամվել Կարապետյանը իր գործը թողել զբաղվում է իմ գործով, ճիշտ այդպես էլ հոգևորականը իր գործը թողել է, կոպիտ խախտումով, օրենքի կոպիտ խախտումով զբաղվում է ուրիշի գործերով, մտել են քաղաքականություն և ինչ ուղղությամբ են մտել, հակապետական, լուծարել են ուզում հայկական պետությունը, ես կարծում եմ, որ արդարադատության նախարարությունը բանտը ես ձեր հետ համաձայն եմ, որ թող դրանց բաց թողնեն, նրանք ինչքան խոսում են, այնքան լուստրացիա են անում, բաց թողեք դրանց, թող խոսեն, թող ցույց տան, թե ինչքան սնանկ են, ինչքան չեն համապատասխանում իրենց կոչմանը, ես դրանց հետ ես լսել եմ նրանք ինչեր են ասում, ուրեմն դա կարող է պատճառ լինել, որ արդարադատության համակարգը լիցենզիան հետ կանչի կրոնական կազմակերպության։ Դա կրոնական կազմակերպություն է Հայաստանում գրանցված, որը աշխատում է պետության դեմ։ Կրոնական կազմակերպությունը պետությունը լուծարել է ուզում։ Միացել է պետությունը լուծարողներին և շատ ակտիվորեն միացած է նրանց։ Լուծարել հայկական պետությունը, լուծարել ժողովրդավարությունը Հայաստանում, այսինքն հաշվի չառնել հայ ժողովրդի հանրաքվեի միջոցով արտահայտած կարծիքը, մերժել հայ ժողովրդի կարծիքը, նրանք դա են անում, ասում են անկախությանը դեմ մենք ժողովրդավարական միջոցներով ազատ, արդար, թափանցիկ, ոչ մրցակցային, բայց ազատ, արդար, թափանցիկ ձևով ընտրված իշխանությունը, ասում են մենք ուզում ենք լուծարել, մենք համաձայն չենք ժողովրդի ընտրած իշխանության հետ, դրանք ովքեր են դրանք, ես ասում եմ այո պետք չի նրանց ազատազրկել, բայց լիցենզիան հետ վերցնել, մենք ենք տվել չէ այդ լիցենզիան, որ նրանք կարող են զբաղվել կրոնական գործունեությամբ, եթե զբաղվում եք քաղաքականությունով, ուրեմն գրանցեք որպես քաղաքական կուսակցություն, գրանցվեք որպես քաղաքական կուսակցություն, զբաղվեք քաղաքականությունով, այդ դեպքում մեր և Աստծու հետ կապը մենք կվստահենք ուրիշ մարդկանց, մենք մեր հոգևոր կյանքը վստահել ենք այդ մարդկանց, նրանք դա թողել զբաղվում են քաղաքականությունով և քաղաքականությունն էլ
պետական եւ հակաժողովրդավարական է։ Երկու կարևոր բան նրանք թիրախավորել են՝ ժողովրդավարությունը, ընտրությունների միջոցով իշխանություն ձևավորելը։ Երկրորդը Հայաստանը ազատ անկախ պետություն է, ժողովրդավարական անկախ պետություն է, անկախությանը դեմ են, ժողովրդավարությանը դեմ են։ Հետո որ իրենք իրենց մեջ իրենց սուրբ են ասում, չգիտեմ ինչեր են ասում, դա մեզ ինչ է հետաքրքրում։ Իրենք ինձ չի հետաքրքրում, դա որ իրենք իրար հետ ինչ են անում, ում հետ են քնում, ում հետ են արթնանում, քնում են թե չեն քնում, դա ինձ չի հետաքրքրում։ Ինձ հետաքրքրում է նրանք հոգևոր կյանքով են ապրում, ապահովում են մեր հոգևոր կյանքը, թե զբաղվում են քաղաքականությունով։ Դեմ են ժողովրդավարությանը, դեմ են հայկական պետությանը, ուրեմն հարկավոր է կասեցնել նրանց գործունեությունը։ Ես կարծում եմ, որ բաց թողնելու կասեցնել նրանց լեզուն, նրանց վարքագիծը վարկաբեկող է։ Իրենք իրենց վարկաբեկում են։ Այսօր տերտերների մասին, եթե ձեզ հետաքրքրում էր։ Ես պիտի ասեմ, որ այսօր ակնհայտ է նաև այն բողոքի ալիքը, որը օրեցօր բարձրանում է հատկապես կապված թանկացումների հետ։ Տեսեք, հարկերը ինչպես են բարձրացում։ Լավ, սա ինչ է ժողովրդին ուզում են լրիվ սննկացնեն այսպիսի քաղաքականությամբ։ Ես կարծում եմ, որ պետք է լինի արդյունավետ կառավարում։ Դրա անունը դնենք արդյունավետ կառավարում։ Որոշ բաներ պետք է թանկանան, որոշ բաներ պետք է էժանանան։ Այսինքն, օրինակ պարգևավճարների մասին ենք խոսում մենք, չէ՞։ Որոշ պաշտոնյաներ գերշահույթ են ստանում։ Ես ասում եմ, դա դասական օրինակ է։ Չի կարող պաշտոնյայի աշխատավարձը պարգևավճարով իր խորամանկ խոպոպիկներով 12 անգամից ավել լինել նվազագույն աշխատավարձից։ Դա բանաձև է աշխարհում ընդունված։ Օրինակ, ով է որոշում, որ նա պետք է 1000 անգամ ավելի շատ ռոճիկ ստանա, քան թե նվազագույն աշխատավարձն է։ Ուրեմն արդյունավետ կառավարման խնդիր ունենք մենք։ Երկրորդը շատ կարևոր է, Հայաստանի Հանրապետությունը միացած է աղքատների միությանը։ Մենք միացել ենք աղքատների միությանը։ Մեր տնտեսությունը հումքահանքային տնտեսություն է։ Հռչակել ենք մենք այդպիսին։ Որտեղ մեր գործընկերները տնտեսական հումքահանքային են, նրանք հումք են վաճառում։ Մենք հումք չունենք վաճառելու։ Մեր մոտ պետք է լինի արդյունավետ աշխատանք։ Դա արդյունաբերություն է, ես չգիտեմ ինչ է, գյուղատնտեսություն է, հատուկ ծառայություններ են։ Մենք այդտեղից պետք է դուրս գանք։ Մենք պետք է արդյունավետ լավ աշխատող, օրինակ Եվրոմիությանը միանանք, տեխնոլոգիաներ ստանանք, կրթություն ստանանք, առողջապահություն ստանանք, բարձր որակի։ Իհարկե կթանկանա ամեն ինչ, կյանքը կվատանա, որտեղ մենք վատ աշխատող կազմակերպությունների հետ դաշինքի մեջ ենք։ Հարկավոր է դուրս գալ այդ մասկային միությունից, դուրս գալ Եվրազիական միությունից։ Դրանք բոլոր աղքատ պետություններ են, նրանց մոտ լավ օրենքներ չեն, վատ օրենքներ են, կյանքը վատ է կազմակերպված։ Հարկավոր է հարուստ արդիական լավ աշխատող երկրների հետ դաշինքի մեջ լինել, նրանց շուկայի հետ աշխատել, նրանց վրա աշխատել, թանկարժեք բաներ արտադրել, թանկարժեք ապրանք վաճառել։ Իհարկե կվատանա կյանքը։ Ես կարծում եմ, որ Եվրոմիությունը մեզ հրավիրում է, հարկավոր է գնալ Եվրոմիություն։ Այ մի քիչ առաջ խոսում էինք դատաիրավական համակարգի մասին, ազգային ժողովի մասին, արագացրեք օրենքները, Հայաստանը համապատասխանացրեք եվրոպական ստանդարտներին։ Դուք գիտեք, որ մենք հպարտությամբ ասում ենք, որ գիտեք, մենք չենք համապատասխանում եվրոպական ստանդարտներին։ Մեր ապրանքը ցածրորակ է, եվրոպացիները չեն առնի։ Մենք դրանով հպարտանում ենք։ Մենք ինչ գործ ունենք, մենք մանգան գտնենք որտեղ կա ավելի ցածր չափանիշներ ունեցող երկիր, նրանց հետ ընկերություն անենք, որովհետև մենք ծույլ ենք։ Ես ասում եմ, որ շատ արագ հարկավոր է Հայաստանի օրենքները համապատասխանեցնել
Եվրոմիության օրենքներին պահանջները գյուղատնտեսության նկատմամբ, էկոլոգիայի նկատմամբ, սննդամթերքի նկատմամբ, արդյունաբերության նկատմամբ, էներգատարության, նյութատարության նկատմամբ։ Դուք գիտեք նյութատարությունը կարևոր է, չէ՞։ Միլիոն տոննա ապրանքի շրջանառության մեջ մտնում մի կոպեկ չարժի։ Ուրեմն հարկավոր է արդիականացնել եւ մենք լավ կապրենք, թանկ կլինի, շատ էլ փող կունենանք։ Եթե ապրանքը թանկացնում եք, ուրեմն իմ վճարունակությունն էլ պետք է բարձրացնեք, որովհետեւ ես կարողանամ այդ ծառայությունից օգտվել։ Դրա համար ասում եմ Եվրոմիություն։ Ճանապարհը պարզ է, կա։ Մեր ժողովուրդը այդ ցանկությունը հայտնել է։ Ժողովուրդը հայտնել է իր ցանկությունը։ Մենք գիտենք ինչ պետք է անենք լավ ապրելու համար։ Օրենքն էլ ընդունված է, հարկավոր է այդ ուղղությամբ աշխատել։ Պարոն Արշակյան, դե ասեցի տարի նոր է արագություն հավաքում, առջևում իհարկե մեզ սպասում են նորանոր փորձություններ, նորանոր հետաքրքիր զարգացումներ եւ կարծում եմ մենք պարբերաբար եթերում ձեզ հետ կփորձենք այդ ամենը գնահատել ըստ արժանավույնս։ Շնորհակալություն այսօրվա համար, որ եկաք, առաջիկայում նույնպես մեծ հաճույքով ձեզ կսպասենք, այնպես որ լավ եղեք, պինդ, առողջ։ Շնորհակալ եմ, հրավիրեք, սիրով կգամ։ Շելի բարեկամներ, մենք հերթական անգամ Մոսկվայից ուղիղ կապ ենք հաստատել Երևանյան տաղավարի հետ, որտեղ մեր զրուցակիցը ձեզ բոլորիդ քաջածանոթ Հայաստանի Գերագույն խորհրդի պատգամավոր Ազատ Արշակյանն էր։ Այսօր այսքանը, ցտեսություն։